Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես ելույթս կկառուցեմ բացառապես մարզային խնդիրների վերաբերյալ և պիտի ներողություն խնդրեմ քննարկվող թեմային չառնչվելու համար, որովհետև այս պահին մեր մարզերում կան ավելի շատ կարևոր հարցեր, քան ներողություն եմ խնդրում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածուի հարցը քննարկել այս օրերին։ Խոսքս առաջին հերթին ուզում եմ ուղղել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ենթակայությանն ուղված մի շարք խնդիրների կարգավորմանը։ Ես պատգամավոր դառնալու օրվանից, խորհրդան մտնելու օրվանից, Խաչախպյուրի և Նորակերտ համայնքների ներհամայնքային ավտոճանապարհների հարցը բարձրացրել եմ, բայց մինչ օրս այդ հարցը այդպես էլ լուծում չստացավ, և գյուղերի ճանապարհները ներհամայնքային մինչ օրս շարունակվում են մնալ նույն տխուր և ոչ բարվոք վիճակում։ Կախական մեծ մասրիկ միջհամայնքային ճանապարհները ևս թեպետ հայտարվեց, այսինքն ինձ գրավոր տեղեկանք տրվեց, որ 2022-ից միջնաժամկետ ծախսային ծրագրում է ներառվել, բայց դարձյալ որևէ տեղաշարժ դեռ իրավական առումով գոյություն չունի։ Ուզում եմ նաև խոսել Խաչախպյուրի ջրամբարի խնդրի մասին։ Խաչախպյուրի ջրամբարը սնումսում է 3 համայնքներ, որոնք որ ըստ էության չունեն այլ ջրի սնուցման աղբյուր, և այդ ջրամբարը գտնվում է փլուզման եզրին։ Մի քանի անգամ նույնիսկ ամբիոնից եմ բարձրաձայնել հարցը, վերջի անգամ տարածքային կառավարման նախարարին եմ հարցս ուղղել, և ասաց, որ ֆինանսական բավարար միջոցներ դեռ չեն գտնվել, բայց ինքը հետամուտ կլինի, որ ծրագիրը մեկնարկի հիմնանորոգման կամ նորոգման, բայց մինչ այժմ որևէ տեղաշարժ այս գործում ևս չկա։ Գեղաքարում 1 արտեզյան ջրամբարի հրատապ խնդիր էլ կա, մարդիկ ասում են, որ այդ դեպքում մշակվող 14 հեկտար հողատարածքը կարող են եռապատկել, եթե ապահովեն ջրերի խնդիրը, բայց այս հարցն էլ դեռ չի լուծվել։ Վարդենիք համայնքում կոյուղաջրերի զտման կայանի անհրաժեշտություն կա, որի մասով ևս իմ բոլոր գրություններին դրական պատասխան չեմ ստացել, և բարձրացված հարցը մինչ օրս չի ստացել իր լուծումը։ Գավառի ակնալճի մասին։ Ակնալճին հարակից գյուղերի դաշտերի ոռոգման խնդիրը շարունակում է չլուծված մնալ, քանի որ ջրարբիացման համայնքի ջրահավաք ավազանից նոր ջրագծի կառուցում ըստ էության նախատեսված չէ, թեպետ դրա անհրաժեշտությունը շատ մեծ է։ Եվ Էկոնոմիկայի նախարարությունը և մյուս բոլոր գերատեսչությունները այս առումով ցավոք սրտի տվել են մեր ժողական պատասխաններ, և ուզում եմ ասել, որ այդտեղ կան բազմաթիվ հողատարածքներ, որոնք կարող էին դառնալ ջրովի, բայց խնդիրը կարգավորված չէ, և այդ հողատարածքները գրավիչ չեն, ուստի չեն խնամվում և չեն օգտագործվում որպես ցանքատարածություն։ Նորակերտի ջրամբարի խնդրի մասին կուզենայի խոսել։ Գեղարքունիքի մարզպետի պատասխանգրության մեջ ներկայացվել է իմ բոլոր բարձրացված խնդիրները, բայց ըստ էության այդ առումով էլ որևէ տեղաշարժ չկա, և ջրամբարի խնդիրը չի կարգավորվում։ Այնպես ինչպես նաև սելավատարի հարցը, որ ես մի քանի անգամ բարձրաձայնել եմ գրավոր բանավոր, բայց սելավատարի հարցն էլ չի կարգավորվում, ամեն անգամ ասվում է, որ հաջորդ տարվա ծրագրում է ներառվելու, բայց հաջորդ տարվա ծրագրում էլ չի ներառվում, և մարդիկ, ովքեր որ սելավատարի հարևանությամբ զբաղվում են գյուղատնտեսությամբ և իրենց ցանքատարածությունները ամեն անգամ մշակում են ու հույս են փայփայում, որ պիտի բերք ստանան, որևէ ջրհեղեղի պարագայում, իսկ դա լինում է տարվա մեջ մի քանի անգամ, քանի որ սելավատարերը չեն մաքրվում, մարդկանց բերքը ուղակի կորում է, այսինքն մարդիկ ամբողջ տարին աշխատում են, չարչարվում են, բայց բերքը կորում է անկախ իրենց կամքից։ Կուզենայի խոսել նաև ծովակի քարաթափման հայտնի խնդրի մասին։ Շատ եմ խոսել այդ մասին, նախկին բոլոր արտակարգ իրավիճակների նախարարներին բարձրաձայնել եմ հարցը։ Մի քանի տներ ուղակի գտնվում են ծայրահեղ, ծանր և վտանգավոր իրավիճակում, ամեն պահի կարող է քարաթափման պրոցեսը սկսվել, և մարդիկ ուղակի չգիտեն ապրել այդ տներում թե ոչ։ Մինչ հիմա որևէ կերպ հարցը չի կարգավորվել։ Ֆինանսավորման ծրագիրը նախագիծ է շրջանառվում, ինչ-որ հաշվարկներ են արվում, գործընթացը թվում է, թե տեղի շարժվում է, հիմա պիտի կարգավորվի, բայց անցնող 3 տարիների ընթացքում դեռ այդ հարցը որևէ կարգավորում չի ստացել, և մարդիկ շարունակում են վախով ապրել իրենց բնակարաններում։
Կուզենայի նաև լճաշեն Սևան թերակղզի ճեմուղու կառուցման մասին խոսել, շատ գեղեցիկ ծրագիր է, շատ հավակնոտ, բայց դա պետք է իրականացվի այնպիսի մեթոդներով, որ որևէ քաղաքացի, որևէ տնտեսվարող սուբյեկտ այս սոցիալական ծանր և լարված իրավիճակում չզգա իր վրա այդ դժվարությունը, որովհետև եթե մենք ուղակի դնում ենք ու մարդկանց ունեցվածքը, ինչքան էլ որ ապօրինի շինությունների դեմ պայքարի շրջանակում դնում և քանդում ենք, մենք պիտի մարդկանց հետ խոսելով անենք, մենք պիտի մարդկանց բացատրելով անենք և մարդկանց ասենք, որ դուք, եթե այստեղ ձեր որևէ օբյեկտ քանդվում է, ապա դրա համար տրվելու է լրացուցիչ տեղ, լրացուցիչ հոգատարություն է ցուցաբերվելու, որպեսզի մարդիկ կարողանան իրենց հետագա կեցության հարցերը ապահովել։ Եվ միայն ասել, որ այսքան ապօրինի շինություն կա պետք է մաքրել, դրանք պետք է արվեն մարդու իրավունքների և մարզային բնակիչների սոցիալական խնդիրներ լրացուցիչ չծանրաբեռնելու գնով։ Իսկ որ պետք էր աշխատել, անցնող 3 տարիների ընթացքում մենք մեր ոսկե ժամանակը, կարելի ասել, արդեն բաց ենք թողել։ Կուզենայի խոսել Արևիկ Մանկապարտեզի մասին Վարդենիս քաղաքի, որ ես այդքան տարբեր գերատեսչություններից խնդրել եմ առաջարկել, որ վերանորոգման դեպքում հնարավորություն ստանձնեն տարբեր գերատեսչություններ ամեն մեկը մի բանով օգնի, և նույնիսկ բարեգործական հիմնադրամներին եմ դիմել, որ որևէ հարցով իրենք ևս աջակցեն։ Ի դեպ, այդ մանկապարտեզում նաև ես եմ հաճախել, բայց մանկապարտեզը հիմա գտնվում է 4 պատի փլուզման եզրին, որևէ հեռանկար բնականաբար չի կարող այդտեղ դրական տեսանելի լինել, և ստացվում է, որ այս հարցն էլ տեղից չի շարժվում և շարունակում է մնալ քանդված այն մանկապարտեզը, որտեղ ես հաճախել եմ։ Կուզենայի խոսել նաև շրջակա միջավայրի նախարարության տիրույթում մի քանի հարցերից, Սևան ազգային պարկի տարածքում և դրանից դուրս մարդկանց սեփականության վկայականների խնդրի մասին։ Կան մարդիկ, ընդ որում նրանք հարյուրավոր են, ովքեր որ ունեն բնակարաններ, և այդ բնակարանները 30-40 տարի իրենք զբաղեցնում են, և այդ բնակարանները չունեն սեփականության վկայականներ, չունեն, քանի որ ազգային պարկը չի համաձայնում նրանց տալ սեփականության վկայական, ասելով, որ դա հատուկ պահպանվող տարածք է, բայց մյուս կողմից որևէ խնդիրը որևէ կերպ չի էլ լուծվում, այսինքն մարդիկ ունեն սեփականություն, բայց չունեն սեփականության իրավունք հաստատված իրավաբանորեն ձևակերպված։ Սա լուրջ խնդիր է, և մեր մարզում այսպիսի բնակիչները շատ-շատ են։ Ինչպես նաև Սևանի ափամերտների և հողատարածքների ջրածածկման խնդրի մասին կուզենայի խոսել, կառավարությունից ամեն անգամ հավաստիացնում են, որ խնդիրը կարգավորվում է, բայց ցանկացած մարդ, ով որ անցնում է մեր հատվածով մինչև Վարդենիս, Սևանի լճիափով, տեսնում է ոչ միայն ջրասույզ լինող ավտոճանապարհներ, որը այս գավառի կողմից մի փոքր հիմա սկսել են շինարարություն, բայց Վարդենիսի հատվածում ոչինչ չի արվում, և դրան գումարած կան տներ, որոնք ջրասույզ են լինելու, և այս առումով դեռ որևէ բան չի շարժվում տեղից, և այն հայտարությունները, որ Սևանալիճը առաջին անգամ էր պատմության մեջ բարձր ցուցանիշ ունի, ջրի մակարդակը բարձացել է, դրան պետք է նաև հետևեն այն հետևանքների վերացումները, որոնք մեզ բերելու են անդառնալի, շատ հաճախ անդառնալի հետևանքների։ Եվ կուզենայի նաև առողջապահական համակարգից, որ հասցնեմ մի քանի խնդիր առանձնացնել, Վարդենիսի հիվանդանոցի խնդիրը դարձել է ворչիլի պատմությունը, ես ամեն անգամ նույն բանը խոսում եմ, և որևէ տեղաշարժ չկա խնդրից, մենք հիմա գտնվում ենք արդեն սահմանամերձ գոտում, և պատերազմական իրավիճակը նաև ցույց տվեց, որ Զին հոսպիտալին զուգահեռ քաղաքացական ամուր, ուժեղ, կայացած և գերհագեցած հիվանդանոց ունենալը ուղղակի անհրաժեշտություն է մեզ համար, բայց այդ առումով գրեթե ոչինչ չի արվում, գրեթե ոչինչ, և մեր հիվանդանոցը ինչպես բուժանձնակազմի համալրման տեսանկյունից, այնպես էլ շենքային պայմանների շարունակում է մնալ մեղմ ասած տխուր վիճակում։ Խաչախպյուր Գեղաքար համայնքների մանկաբարձական կենտրոնների խնդիրը ևս կա, և նախարարությունը խոստացել էր դեռ մի քանի տարի առաջ, որ արդիականացման հարցը կքննարկվի նոր ծրագրերի շրջանակում, բայց այդ հարցն էլ ըստ էության մինչև հիմա լուծում չի ստացել։ Թերևս այսքանը, որ չմնան մյուս հարցերը կիսատ, հաջորդ ելույթի ժամանակ կաշխատեմ մարզային մի շարք այլ խնդիրներ ևս բարձրացնել, և հույս հայտնել, որ այս նախընտրական թոհուբոհի մեջ
Այնուամենայնիվ մենք պիտի չմոռանանք, որ մենք ունենք խնդիր եւ պարտավորություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Եվ այդ պարտավորությունը պետք է իրացնենք մեկ ձևով՝ աշխատելով։ Այն, ինչ որ ես թվարկեցի, սրանք բոլորը ոչ միայն մեր սուղ ֆինանսական միջոցների, այլ հենց չաշխատելու արդյունքի արձանագրում։ Շնորհակալություն։